Կյանքը չափազանց ստրեսային է ձեզ համար։ Չեք կարողանում հասկանալ ձեր զգացմունքները։ Մշտապես հոգնած եք և մոլորված։ Մենք պատրաստ ենք լսել և օգնել ձեզ։ Պարզապես վերցրեք հեռախոսն ու զանգահարեք 800-854-7771 և պահանջեք հայախոս աշխատակից։ Մենք սպասում ենք ձեզ։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, կրկին ԵՐԹԻ-ին Շանթ հեռուստաընկերության եթերում հայացք դեպի ներս հաղորդաշարն է, մեկ շաբաթվա ընդմիջումից հետո։ Ինչպես միշտ, մենք ձեզ ներկայացնում ենք հոգեբանական խնդիրներ, խնդիրներ, որոնք թե հետաքրքիր են և թե շատ տարածված են հասարակության մեջ։ Խնդիրները ներկայացնում ենք այն բանի համար, որպեսզի հոգեբանների օգնությամբ կարողանանք ձեզ առաջադրել նաև այդ խնդիրների լուծման բանալին։ Այսօր ևս հերթական անգամ հոգեբանների հետ զրուցելու ենք մի արտակարգ հետաքրքիր թեմայից։ Թեմա, որ թե հետաքրքիր է և թե ցավոք սրտի տարածված արդի շրջանում, հասարակության մեջ, հայ համայնքի մեջ։ Նույնիսկ այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգներում ազատ ապրելակերպի պայմաններում մենք ունենք ընտանեկան բռնություն։ Եվ մենք ձեզ թեման ներկայացնելու ենք ցույց տալու համար, որ խնդիրը պետք չէ թաքցնել, պետք չէ լռել խնդրի շուրջ, պետք է խոսել և չթաքցնելով հանդերձ փորձել լուծել այն։ Ներկայացնեմ այսօր ինձ հյուրընկալած հյուրերին՝ դոկտոր Աննա Յարալյան, Արփի Ասատուրյան և Ալիք Պետիկյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես է այսօր ձեր տրամադրությունը։ Շատ լավ, շնորհակալ ենք, դուք ինչպես եք։ Ես էլ շատ լավ եմ, շնորհակալ եմ։ Մեկ շաբաթվա ընդմիջումից հետո կարծես կարոտել էի մեր զրույցները։ Նմանապես։ Մտքերի փոխանակումը, անչափ շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար, արդեն իսկ ներկայացրի մեր հեռուստադիտողին, որ խոսելու ենք ընտանեկան բռնությունից։ Թեմա, որ շատ կարևոր է, թեմա հետաքրքիր և ցավոտ։ Ինչու է կարևոր այսօր, որպես հոգեբաներին չեք կարծում, ինչու է կարևոր խոսել խնդրի շուրջ։ Էսի շատ դժվար թեմա ամեն ազգերի համար, որ խոսենք ընտանեկան բռնության համար, բայց հատկապես մեր հայ ազգի մեջ շատ դժվար է, որտեղ ամոթը կա, ընտանեկան այդ ծածկելը կա, փակ դռների մեջ պահենք այսպես թեմաները, բայց շատ կարևոր է, որ խոսենք, որտեղ լինում է։ Լինում է ու շատ կանայք գալիս են, դիմում են օգնության այս պատճառով, սո պետք է ապամենս խոսենք, որ գոնե օգնություն առաջարկենք լրիվ ընտանիքի անդամների համար։ Ես կուզենայի ավելացնել, որ շատ անգամ չխոսելով այդ պրոբլեմը, ուրեմն ավելի շատ մեծանում է, ավելի հաճախակի է դառնում, ավելի մեծանում է և զոհնել, վիկտիմը, զոհնել և բռնակալնել, abuser-ը, չեն կարողանում ճիշտ օգնություն ստանալ։ Եվ դա սկսում է ազդել ընտանիքի անդամներին և ամբողջ համայնքին։ Շատ անգամ չխոսելով մենք ինչ-որ մի ձևով ծածկում ենք այդ դրությունը, այդ պրոբլեմը։ Ես կուզենամ ավելացնել, որ այնպես է լինում շատ անգամ, որ ինձ ասում են, որ ընտանեկան բռնության մասին պետք չի խոսել, որովհետև խոսելով ընտանիքը կոտրվում է, երբ որ արդեն ընտանեկան բռնության է գալի domestic violence-ին, արդեն ընտանիքը կոտրված է լինում, այդ ընտանիքը արդեն շատ պրոբլեմներ ունենում է։ Եվ խոսելը կոգնի, որ պրոբլեմին ճիշտ ձևով նայենք և օգնություն ստանանք և պրոբլեմը լուծենք։ Այո, միանշանակ համամիտ եմ ձեզ հետ, հայ համայնքում կա դա, ասում են, մեր 4 պատի ներսում ենք անում դա, ում ինչ գործն է, ինչ 4 պատն է, չէ որ այդպես չի, որովհետև մենք մեր այդ 4 պատերի ներսում դաստիարակում ենք նաև մեր ապագա սերնդին, որն ինքը դաստիարակելու է իր սերնդին և այսպես շարունակաբար։ Ինչ է իրենից ներկայացնում ընտանեկան բռնություն, ինչպես հասկանանք, ինչից է դա սկսում և ուր է դա տանում։ Ուրեմն ընտանեկան բռնությունը դա ամուսնության մեջ կամ էլ սեռական հարաբերության մեջ ամբողջական ֆիզիկական, սոցիալական, էկոնոմիկական, ֆինանսական, հոգեբանական և մտքային control է, control կամ domination, ասենք վերահսկողություն և իշխանություն, մեկ անձից մյուս անձի դեմ։ Domestic violence-ը կամ ընտանեկան բռնությունը Ամերիկայում լինում է շատ անգամ, բայց դա այնպես տեսակի պրոբլեմ է, որ ամեն ազգերն էլ կարող է ունենան և անգամ ամեն ընտանիք, նայած նրանից, թե ընտանիքը ինչ սոցիալական վիճակի մեջ է գտնվում, ինչ ֆինանսական վիճակի մեջ է գտնվում, ինչ կրթություն ունի։ Շատ անգամ մարդիկ կարծում են, որ զույգերը բարձր կրթություն ունեն, ուրեմն դրա համար ընտանեկան բռնությունը այդ զույգերի մեջ ավելի քիչ է լինում։ Բայց տվյալները ցույց են տալիս, որ կանայք,
որ ավելի բարձր կրթություն են ունենում relationship-ի մեջ, հարաբերությունների մեջ, դա ինչ-որ մի ձևով նվաստացնում է տղամարդուն, եթե ինքը իր վրա ապահով չի լինում, կարող է նա զգալ իր ինքնասիրությունը իջնել, կարող է նա ինքը իր վրա անվստահ զգա, և այս ձևով կարող է բարձրացնի ընտանեկան բռնությունը. Ես կուզենայի ավելացնել Վարդի թեռ, որ ընտանեկան բռնությունը ազդում է երեխաներին, չափահասներին, ընտանիքի բոլոր անդամներին. Երբ որ ընտանիքի մեջ կռիվ է լինում, անարխորժություն է լինում, դա ազդում է, transfer է անում երեխաների վրա և անգամ երեխաների հոգեկանն է փոխում։ Երբեմն երեխաները իրենք երիտասարդ աղջիկներ ընկերություն են անում, նույնիսկ ընկերության շրջանում, չէ՞։ Ընկերը բռնակալ է և բռնություն է գործադրում իր նկատմամբ և ասում են, ինչու՞ չես հետ կանգնում, նրա համար դա նորմալ է, որովհետև սովոր է։ Այո, տեսել է ընտանիքում արդեն, դա զգացել է իր վրան։ Ճիշտ կարծես ադապտացվել է դրան։ Վիճակագրություն կա ընդհանուր, թե որքան հաճախ է ընտանեկան բռնություն տեղ գտնում, հատկապես հայ ընտանիքներում։ Դա հայ ընտանիքներում տենց ստատիստիկ չունենք հատուկ, որտեվ չենք հավաքում այդ նոմերները, որտեվ շատ անգամ չեն ասում, առաջ չեն գալի, ամոթ են թաքցնում են, չեն ասում, բայց ասենք Ամերիկայի մեջ ընտանական բռնությունը ամենաառաջին խնդիրն է պատճառվում կանանց համար 15-ից 44 տարեկան տարեկանի, այո, եւ ամեն 15 վայրկյան միակին վնասվում է։ Եվ դա այն դեպքում, երբ որ մենք կարծում ենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կինն առավելապես պաշտպանված է։ Եվ շատ մի ցավալի ստատիստիկ կա, որ ամեն շաբաթ 9 հատ կին մեռնում է կրակոցից։ Եվ այդ կրակողն է լինում է կամ իր ամուսինը, կամ իր զույգը։ Նախկին զույգը։ Այո, Վարդի թեր, ես կուզենայի ավելացնել, որ ընտանեկան բռնությունը ազդում է տղամարդկանց և կանանց, բայց տվյալները ցույց են տալիս, որ 85%-ը ընտանեկան բռնության զոհերը կանայք են, և 15%-ը տղամարդիկ են։ Դա ցույց է տալիս, որ ընտանեկան բռնությունը կանանց տառապանքն է։ Այն ընտանիքներում, որ ընտանեկան բռնություն է լինում, այդ ընտանիքների կեսը, համարյա 30-ից 60%-ում, այդ ընտանիքներում էլ երեխաներն էլ են բռնության ենթարկվում կամ ծեծում են, կամ հոգեկան, ֆիզիկական, այո, կամ մտքային բռնության են ենթարկվում։ Ազդեցություն կրում են այնուամենայնիվ։ Այո։ Պատկերացումները, այ ասացինք, շատ հաճախ թաքցնում են, փորձում են չարտահայտեն, հատկապես հայ կանայք, փորձում են ցույց տան, երբեմն նույնիսկ չխոստովանեն իրենք իրենց, որտև կնոջ ինքնասիրությունը խոցվում է իրականում նաև դրանից։ Իրական պատկերն ինչպիսին է և ինչպես է տարբերվում այն բանից, թե ինչպես է պրոբլեմը ներկայացվում առավել հաճախ։ Կգարձեն, որ բռնությունը միայն մեկ անգամ կբադահի, բայց իրականությունն է, որ շատ կբադահի, բայց չեն գնար ասոր մասին խոսին։ Եվ երբ որ բադահի, գինը կսպասե, որ 10 անգամ կամ ավելի բադահի, մինչև որ փոլիսը կանչեն և help ստանան, օգնություն ստանան, այո։ Թվում է, թե 1-2-3, լավ, սպասեմ, սա վերջինը կլինի, այո, սա էլ վերջինը կլինի, այո, բայց վերջակետ չկա և չկա, այո։ Մեկ-մեկ բռնակալներին կարծում են, որ նրանք դրական, այո, այո, զուսպ են լինում, ուրախանձ են լինում, ընտանիքի անդամներին օգնող են լինում, և միշտ նրանց կողքին են լինում, սա մարդիկ չեն հասկանում, ասում են, ոնց այս տեսակի անձ կարող է անգամ այդպիսի բռնության ենթարկի ինչ-որ մի ուրիշ անձին, բայց ճշտությունը այն է, շատ անգամ, որ ընտանեկան բռնություն լինում է, դա լինում է 4 պատի ներսում, դա չի լինում ընկերական կամ ընտանիքի շրջապատի մեջ։ Բռնակալները շատ անգամ իրենք գիտեն, թե որտեղ և երբ իրենց զոհին պետք է ինչ-որ մի ձևով վնաստան, ֆիզիկապես կամ բարոյապես կամ սեռական ձևով կամ տարբեր ձևերով։ Ամենա վնասագար ժամանակն է, երբ որ գինը գուզե ցգել իր ամուսինը, այդ ամենա շատ բռնությունը կբադահի։ Դ
դերևս խոսելու ենք այդ մասին, այո, բաժանությունները ինչպես խուսափել, խուսափում են, կարողանում են, ստացվում են, արդյոք թե չի ստացվում, արդյոք պաշտպանված է կինը։ Ընտանիքներ կան, այո, ճիշտ է, որ կռիվներ են լինում, անարխորժություն, disagreements, իրար չեն հասկանում, բայց այսենք ընտանեկան բռնությունը ավելի հազվագույն ինչ-որ մի բան է, որ սկսվում է, ասենք տարբեր տեսակի իշխանություն ցուցաբերելուց, ֆիզիկական, սոցիալական, ֆինանսական, սեռական իշխանություն ցուցաբերելուց եւ դա շատանում է, մեծանում է եւ հասնում է ֆիզիկական պրոբլեմի, ասենք կռվի, ասենք ծեծի, հրելու, կոպտելու, այդպիսի դրության վրա։ Դերևս ֆրանսիական լուսավորականության մեջ մշակվեց մի հասկացություն՝ մարդու բնական իրավունք։ Կարելի է ասել, որ ընտանեկան բռնությունը ծագում է այն ժամանակ, երբ մարդու բնական իրավունքները, իրենից անոտարելի իրավունքները սկսում են խախտվել ընտանիքի ներսում։ Այո, այո, ճիշտ եք ասացիք, լինում, ասենք զույգերի մեջ լինում է տարանձայնություններ, այո, խնդիրներ լինելու է, վիճաբանություն լինելու է, բայց այն մոմենտին, որ այդ դիմացինի իրավունքները արդեն էլ իրանը չի, այդ մոմենտին արդեն լինում է ընտանեկան բռնություն։ Դիմացինը զոհը արդեն էլ չի կարողանում դիմի ինքը իր իրավունքներին։ Ինչ տեսակներ կարող են առանձնացնել, որովհետև խոսեցինք այլ լինում է սեռական, բարոյական, ֆինանսական եւ այլն, այլ այդ տեսակներից կարող ենք այսօր առանձնացնել հստակ։ Ընտանեկան բռնությունը լինում է 4 տեսակի։ Դա լինում է սեռական, ֆիզիկական, ֆինանսական եւ emotional, հոգեբանական։ Դա ամենաառաջինը, ասենք, ֆիզիկական բռնության մասին խոսանք, որտեղ էտի ամենա մեծ ու ամենաառաջա տեսակի բռնությունն, որ մենք իմանում ենք, էտի այնա, որ զույգը մյուսին ծեծում է, վնաս է հարում, ու էտի ուզում եմ ասեմ, որ ոչ մեկը իրավունք չունի legally, ասենք օրենքով ոչ մեկ իրավունք չունի, որ մեկը մյուսին ձերք բարձրացնել, մի ձևով խփել, վնասել։ Եվ այդ խփելը, վնասելը տարբեր ձևերով էլ առաջ գալի, ասենք մենակ չի, որ հրել կամ ասենք ձերքով խփել, կծելա լինում, ասենք կողքից հենց այո, կսմթել, կսմթել, այո, խեղտել, մի ասենք ապրանքով խփել, մի բան շպրտել մյուսին, ցավալի սրտով պետք է ասենք տարբեր օրինակներ, որ ասենք մի քիչ մեր լսողներն էլ իմանան, որ այս բանը ասենք լինում է մեր մշակույթի մեջ։ Մի հատ կլիենտի հետ առաջ աշխատում ենք, որ իր ամուսինը շատ կոպիտ մարդ էր, եւ ինքը ասենք ջրի շիշ էր վերցնում, ջրի շիշը սառնարն էր դնում, որ սարուց դառնար, ու տրանով էտի միշտ իր մոտ կլիներ, քնածը վախտ իր մոտ կլիներ, որ երբ որ ուզում էր, երբ որ որոշում էր, իր կնոջ այդ սառոցի ամանով վնասեր։ Սառոզենք բառից բուն իմաստով սառայը։ Եվ այս կինը շանակեց իր ամուսնու հետ մնալ, որտեվ ինքը citizen չէր, ինքը քաղաքացի չէր, ու սպասում էր, որ իր ամուս ու իր ծուխտերը իր ամուսնին ուներ, ու ամուսնու վրա էր ոնց որ այո, ամուսինը պետք է ծուխտերը աներ, որ իր կինը օրինական լիներ, ու իրանք էլ փոքր զավակներ ունեն։ Դամարս այս կինը զգում էր, որ ինքը ստիպված պետք է աս ամուսնու հետ մնա, թեկուզ այս ամուսինը ստենց անշնորհ ձևով իրան վնասում էր։ Վստահ եմ հեռուստատեսողները, որոնք մեզ նայում են, այս արտահայտությունը իրենց մտքում հնչելու է, կինը ինձ հասցնում է այն վիճակի, որ ես չեմ կարող չհարվածել։ Այս լավ բան ասեցիք։ Նայեր, դա մեր ամեն ընտանիքներում այդ խոսակցությունը լինում է, որ այս զույգերի մեջ լինելու է, վիճաբանություն լինելու է, կինը շատ խոսեց, անշնորհքություն արեց, դամար ամուսինը իրեն խփեց, պետք է դաստիարակեր իրան, պետք է իրան ցույց տար, որ ճիշտ սխալը որն է։ Եթե խոսքով չի հասկանում, ապա բռունցքով։ Այո, կամ ասում են, որ այն կինը այնքան խոսած, այնքան լաչար էր, այնքան անշնորհք էր, ստիպեց, որ ամուսինը իրան խփեր, որտեվ զզվծրել էր, նա չէր հնազանդվում։ Այո, ուզում եմ ասեմ, որ նա վիճաբանություն լինելու է զույգերի մեջ, մենք այս թեման ընտանեկան բռնությունի մասին խոսում ենք, որտեղ
эти хасма эн депки, вор эт кина артен ангнма хивандановци чанапарин. Энкан энкан авнасмо вор артен чикарган мин киракьянка апри. Это тарберючунка. У антаньякам пронучина артен эт амусина кам зуйка, кал амусинери меччлини, кал эт зуйка матацвелова асианум. Чего вичумену, а сен вичабану чансенс эскалейтали, ну барчанума хантира. Инка матацвац зевова эсвенаснера берумира, кноче камира зуйкин. Варцер кузена я велацнел, вор антане кам бронучан меч, воч ми пачарчка, воч ми анхам менг ченг карох, айт мегадрел. Мегадрел виктамин, зохин. Инчвор катарме. Кароге неранг. Инчвор ми пачар, асенг брнакале. Инчвор ми пачар бери. Пачар стехци. Инчпес вор арпинер асум. Вор инка ир араца. Инчвор ми девов хангастацни, артарацни, айо. Хандартацни. Байц. Антанекам брнучан хамар. Инчпес вор асаци. Воч ми пачар чека. На иравунг чуни крончвора зерк барцатне. Воч ми девов. Айо. Խոսեցինք ֆիզիկական բռնության արտահայտման մասին, այո, ֆիզիկական ինչպես հարվածներ եւ այլն եւ այլն։ Իսկ մյուս տեսակները, որովհետեւ մենք խոսեցինք դրանց մասին եւս բարոյական, թերևս հոգեբանական, ֆինանսական եւ այլն։ Ֆիզիկական խոսեցինք, ու մյուս բանը, որ ունենք, ասենք սերական բռնությունը, sexual abuse, որտեվ դա էլ լինում, դա նշանակում է, որ զույգը պետք է երկու կողմից համաձայն լինի, որ սերային հարաբերություն ունենան իրանց մեջ։ Թեկուզ ասենք ամուսինների մասն ենք խոսում, ամուսինների մեջ էլ բռնաբարություն լինում։ So, ոչ մի զույգ իրավունք չունի, որ քեզ ստիպի, որ որևէ մի ձևով իրան սեր ցույց տա։ Ու դա էլ մենակ բռնաբարություն չի լինում։ Կարող է զույգը ստիպի իր մյուսին ստիպի իր զույգին, որ որոշ բաներ անի, սերային տեսակներից որոշ բաներ անի, որ այդ գուցե ոչ պատշաճ երբեմն։ Այո, կա, որ չի ուզում։ Սա դա էլ լինում, որտեվ էլ մի ձևի կոնտրոլ է։ Զույգը կարող է այլ բռնակալը կարող է այլ չթողի, որ սկի սերային հարաբերություն լինի, կարող է դա իրան պահի։ Կամ կարող է բռնակալը ասի, որ ես քեզ չեմ հավանում, որտեվ դա էլ է կնոջ վստահություն է, ոնց որ ջարդում, ասում որ դու բավական չես, ես գնալու եմ ուրիշին սիրեմ, որտեվ դու բավական չես, դու լավը չես։ Սեռական բռնության մեջ կա ինչ-որ մի օրինակ էլ, այնպես է լինում, որ իշխանություն ցուցաբերելու համար մենք ասացինք, որ ընտանեկան բռնությունը in general դա իշխանություն ցուցադրելն է մեկ անձից մյուս անձի վրա։ Շատ անգամ այնպես էլ որ ամուսինները կարող է ֆորսանեն, ստիպեն սեքս իրենց կնոջ հետ, բայց առանց protection օգտագործելու, առանց կանդոմ օգտագործելու, եւ նրանք կարող է գնան prostitute-ների հետ, ասենք հարաբերվեն կամ տարբեր կանանց հետ հարաբերվեն, եւ այդ դեպքում նրանց հիվանդությունները վերցնեն եւ բերեն իրենց կնոջը տան։ Այո, եւ տարբեր տեսակի սեռական հիվանդություններ վարակեն իրենց կնոջը։ Այդ դեպքում HIV, ասենք AIDS-ը շատ դրա համար շատ բարձր է ընտանեկան հարաբերությունների մեջ, որ ստացվում է, եւ դա էլ, եւ նրանք եթե չեն ուզում կանդոմ օգտագործել, այդ իրենց իշխանությունն են ցուցաբերում այդ դրության մեջ, որովհետեւ նրանք չեն մտածում, թե այդ իրենց արածը ինչ տեսակի հետևանք է ցուցաբերելու զոհի վրա։ Խոսեցինք ֆիզիկական բռնությունից, նաեւ սեռական բռնությունից, շատ հաճախ հոսպիտալացման դեպքեր են կայո մենք ունենում, կանայք այն աստիճան բռնության են ենթարկվում ֆիզիկական, որ երբեմն, ինչպես ասում են հայերը, դանակը ոսկորին է հասնում եւ ուղղակի տնային պայմաններում չեն կարող վերականգնել իրենց առողջությունը։ Այ դրա մասին ինչ կասեք, հաճախ են հոսպիտալացման դեպքերը։ Եվ արդյոք նրանք, ովքեր հոսպիտալացվում են, իրականում հոգեբանի հետ գնում են այցելելու, զրուցելու, որպեսզի նաեւ էմոցիոնալ վնասը իրենց փոխհատուցվի։ Այո, ծեծվելը միակ դրությունն է, պատճառն է շատ անգամ, որ կանայք մտնում են հոսպիտալ։ Ավելի կարևոր, քան թե ակսիդանտներից կամ էլ անգամ բռնապարությունից։ Ուրեմն շատ կանայք շատ փիս եւ մեծ խորը վնասներ են ստանում ծեծվելու ժամանակ։
տարբեր տեսակի, այսինքն կարող է նրանք ուղղակի ցնցում ստանան, ուղղակի կատված ստանան, նրանք կարող է խլանան։ Օրինակ ես մի client ունեի, որ նրա ամուսինը այնպես հրեց նրան պատին, որ նրա աջ ականջի թաղանթը կոտրվել էր, և նա չէր կարողանում լսել աջ ականջից։ Կարող է կույրանան, կարող է մարմնի ինչ-որ մի մասը դիֆորմացիա լինի, այսինքն ծրվի։ Օրինակ հենց այդ նույն client-ը, նա 20 տարի համարյա ընտանեկան բռնություններ անցկացրել իր ամուսնուց, և ուրիշ ժամանակ իր ամուսինը նրան խփել էր դեմքին, և նրա դունչը ծռել էր, և շատ անգամ նա ծռված բերանով էր իմ հետ խոսում, և շատ անգամ չէի հասկանում ես նրան, պետք է հարցեր տալ, որ մի բանը էլի կրկներ։ Շատ ցավելի դրություն էր, բայց այո, ստացվում էր։ So, այդ դրությունն է կատարվում։ Շատ տարբեր տեսակի վնասվածքներ կանայք կարող է ստանան, կարող է մեջքը կոտրվի և paralyzed լինեն, և չկարողանան էլ քայլեն։ Կարող է այնպես լինի, որ եթե ասենք կինը, որ հղի է լինում, կարող է կորցնի իր զավակին, և այնպես լինի, որ նա չբեր դառնա շատ ծեծվելուց։ Եվ ովև հոգեկան վնասները խառնվում են ֆիզիկական վնասների հետ կանանց մեջ։ Ես շատ կցանկանայի, որ նաև այդ էմոցիոնալ կամ հոգեբանական վնասներից էլ խոսենք, բայց մինչ այդ իմ հեռուստատողին ցանկանում եմ անպայման տեղեկացնել, որ մենք ամեն ծրագրի շրջանակներում գրեթե ձեզ ներկայացնում ենք օրինակներ հոգեբանների միջոցով։ Սակայն ես ցանկանում եմ մեկ անգամ ևս հիշեցնել ձեզ, որ որևէ մեկի կյանքի պատմությունը այստեղ չի հրապարակվում։ Հոգեբանները, վստահ եմ, կհամաձայնեն և կհաստատեն իմ խոսքերն իրականում։ Կցանկանամ, որ նաև խոսենք էմոցիոնալ վնասի մասին, ֆինանսական, ինչպես նաև դրանքից վնասի մասին, որտեղ միայն ֆիզիկականը չի տուժում, չէ։ Դրանքից նաև շատ ավելի լուրջ բան կա՝ հոգեբանական վնասը։ Այո, հոգեբանական վնասը։ Ուրեմն, բռնակալը շատ անգամ օգտագործում է տարբեր տակտիկաներ, որ նա պահի իշխանությունը, իր իշխանությունը իր զոհի վրա։ Եվ դա օգտագործում է, նա օգտագործում է մտքային կամ psychological տարբեր տակտիկաներ։ Օրինակ, առաջինը domination, իշխում։ Տարբեր ձևերով կարող է տղամարդը կնոջը իշխի։ Ինչ ձևով? Ընտանիքի ամբողջ որոշումները նա իր ձեռքն է վերցնում։ Ասենք թե կինը ինչ ձևով երեխաներին նայի, ինչ տեսակի դիսցիպլինա տա, երեխաները ինչ տեսակի դպրոց պետք է գնան, նույնիսկ ինչպես հագնվի։ Այո, նա, այո, անգամ ինչ ձևով հագնվի, ում հետ կարող է իր կինը շփվի, կամ ում հետ չպետք է շփվի։ Այո, դա ավելի շատ այդ անելով նա իր իշխանությունն է ցույց տալիս, և կնոջը ինչ-որ մի ձևով նա կոտրում է, և ինքնավստահությունը կոտրում է այդ դրության մեջ, որովհետև մտքային ձևով կինը կարող է արդեն մտածել, որ քիչ-քիչ կամաց-կամաց առանց իմանալու է, որ նա ինքը իր կյանքի վրա իր որոշումներ չի կարող անել իր կյանքի համար կամ իր երեխաների համար։ Այնպես է լինում, որ կյանքի կարևոր որոշումները բռնակալը կարող է իր ընտանիքի անդամների հետ անել, կամ իր ընկերների, կամ իր եղբայրների, բայց ոչ թե իր կնոջ, որովհետև նրան իր հավասարը չի նայում։ Եվ դա փոխանցվում է երեխաներին, և երեխաներն են սկսում այդպես մտածել, մեծանում, ընտանիք են կազմում, և այսպես ձևավորվում է հասարակությունը։ Ունենում ենք այն, ինչ իրականում ունենք այսօր։ Կա նաև humiliation, ստորացնել այդ տակտիկան, որ ցածրացնում է բռնակալը իր կնոջը, այսինքն դու գեր ես, դու գեշ ես, ինչու այդ փեշը հակար, անբարոյականի տեսք ես ընդունում, դու իրավունք չունես իմ հետ այդ ձևով խոսելու, ստորացնել, կամ էլ մարդկանց առաջ
իրենց, ասենք, ընտանիքի անդամների, ընկերների համար նրանք իրենց զոհին ծաղրում են, բողոքում են իրենց զոհի արարքների համար։ Այսինքն, նա լավ երեխաներին չի նայում, նա իր տունը կեղտոտ է պահում, նա ճիշտ ժամանակ իր երեխաներին մաղճակալ չի դնում, բողոքում են, բողոքով խայտառակում են։ Եվ էլի մտածելակերպը այն է, որ այս ձևով նրանք ուզում են ճնշեն և իշխեն իրենց զոհին և կոտրեն իրենց զոհին։ Եվ մի բան էլ կա, ուզում էի ավելացնել դրա մեջ, որ շատ անգամ նրանք ծաղրում են, ձերք են առում, ծաղրում են մարդկանց մեջ իրենց զոհին, խնդում են իրենց զոհի վրա։ Եվ մի բան էլ կա, intimidation և սպառնանք, վախացնում են իրենց զոհին, վախացնում են, եթե սա ասես, չլռես, ուրեմն ես քեզ կապտակեմ, եթե դու ինձ չլսես, ուրեմն ես զենք ունեմ տան մեջ, եթե դու այս ձևով վերաբերվես երեխաների հետ և ինձ չլսես, ուրեմն այս սա կանեմ, և այս ձևով նրանք սպառնում են, կամ քեզ կլքեմ, այս ձևով սպառնում են նրանց զոհին և էլի իրենց մեջքը կոտրում են։ Արդյունքում կրկին պետք է ասեմ, որ ունենում ենք այն, ինչ ունենք այսօր, հասարակություն, որտեղ թաքցվում է պրոբլեմը, որտեղ չի ներկայացվում այնպես, ինչպես պետք է իրականում ներկայացվի, և ամենազզվելի արտահայտությունը համենայն դեպս ինձ համար անձնապես, ես չեմ վախենում դա արտահայտելուց, այն է, որ ես տղամարդ եմ, և դա նշանակում է, որ ես կարող եմ անել սա, այո, ես իշխանություն ունեմ և այլն և այլն։ Տղամարդ լինելը ամեն դեպքում ֆիզիոլոգիա չէ, դա մտածելակերպ է և վարքագծի մի համակարգ է, որ տղամարդն իրականում պետք է դրսևորի, թույլ տղամարդիկ են, ովքեր որ հասարակության մեջ ընտանիքից դուրս չեն կարողանում իրենց ազդեցությունը և իշխանությունը ռեալիզացնել, դա փորձում են անել տանը, գոնե մի տեղ ռեալիզացվեն։ Այո, իշխանությունը տանը։ Շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար, թերևս վաղը կեսօր ին ժամը 3:30-ին կրկին դուք լինելու եք իմ հյուրերը և կրկին շարունակելու ենք արծարծել նույն թեման, հատկապես շեշտադրում կատարելով հայ համայնքի վրա։ Այնպես որ կհանդիպենք վաղը, շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար։ Հարգելի հեռուստադիտողներ, այսքանն էինք այսօր նախապատրաստել ձեզ համար, թեման արտակարգ հետաքրքիր էր, եթե այն ձեզ հետաքրքրեց, դուք կարող եք մեկ անգամ վերադիտել այն YouTube-ում, Facebook-ում, մեր պաշտոնական էջերում, Հայացք դեպի ներս։ Այս պահին ես ընդամենը մեկ բան եմ ձեզ մաղթում, հարգեք ինքներդ ձեզ, իսկ մենք կհանդիպենք վաղը, ինչպես արդեն նշեցի, կեսօրին ժամը 3:30 րոպեին, միացեք մեզ և դիտեք հոգեբանների մասնագիտական տեսակետերը և խորհուրդները։ Շնորհակալ եմ մեզ միանալու համար, ցտեսություն։ Կյանքը չափազանց ստրեսային է ձեզ համար, չեք կարողանում հասկանալ ձեր զգացմունքները, մշտապես հոգնած եք և մոլորված, մենք պատրաստ ենք լսել և օգնել ձեզ, պարզապես վերցրեք հեռախոսն ու զանգահարեք 800-854-7771 և պահանջեք հայախոս աշխատակից։ Մենք սպասում ենք ձեզ։